բոլորի հանձնառությունը չափազանց կարևոր է։ Բոլորիս, ինձնից սկսած։ Մենք պետք է այս 1-2 օրվա նեղությունը տանենք։ Հանձնառությունը չափազանց կարևոր է։ Բոլորիս, ինձնից սկսած։ Մենք պետք է այս 1-2 օրվա նեղությունը տանենք։ Եվ բոլորով պետք է տանենք։ Ուրեմն ասեմ, նախ որ այս միջադեպի համար ես մեր բոլոր փաստաբաններին, իրավաբաններին հրավիրում եմ, հիմա այս պահին երևի այլևս այստեղ չեն, բայց երբ ազատվեն, անպայման հրավիրում եմ որոշ խորհրդակցության, որովհետև այգում կանգնած մարդկանց նկատմամբ եւ հետո այստեղ մեջտեղը եւ այդպես շարունակ։ Դա ուղղակի նշանակում է տերոր, ահաբեկություն եւ դեմքեն էլ կան, ովքեր են նետողները, բնականաբար հրահանգնել հետը։ Այս ամբողջը ոստիկանապետի եւ նրան հրահանգ տվողի պատասխանատվությունը։ Սա պետք է օրինավոր ճանապարհով հետապնդվի եւ նրանք պետք է պատասխանատվություն կրեն, ովքեր կիրառել են այդ հատուկ միջոց կոչվածը։ Փորձել են վախեցնել, բայց դուք չվախեցաք ու չփախաք։ Հիմա ըստ մեր տեղեկությունների գնացել է կառավարության շենք։ Այո, մենք շարժվելու ենք հիմա կառավարության շենք, բայց հետևյալն ասեմ։ Համե։ Ուրեմն գնալու են կառավարության շենք։ Այո, գնալու են կառավարության շենք։ Այս ապօրինության համար էլ պատասխան պահանջելու, թե պետ դա աբսուրդի ժանրից է այլևս։ Եվ կտեսնենք, ընդեղա թե ընդեղ չի, ուղղակի չգիտենք ուրը, պարզապես տեղեկությունները ասում են, որ այնտեղ է։ Գնալու են կառավարության շենք, բայց դրանից ավելի կգնանք այնտեղ, կհասկանանք, կտեսնենք, վստահաբար մինչև մենք շարժվենք, կարող են դեղից էլ փախած լինի։ Համեն։ Անդեղից էլ փախած լինի, հավանաբար, բայց մենք ուրիշ բան էլ ունենք անելու։ Մենք վաղը առավոտյան ժամը 10-ին կառավարության նիստն է։ Մի մարդու պես պետք է գտնվենք այնտեղ։ Մեկ մարդու պես։ Եթե իսկապես մենք ուզում ենք, որ այդ հարցերը լուծվեն, մեկ մարդու պես այնտեղ պետք է գտնվենք։ Այդ մի քանի ժամը պետք է անպայմանորեն մեզանից զոհաբերվի։ Մեր մեծ ծրագրի եւ մեր հայրենիքի եւ պետության համար, որի համար դուք այսօր այստեղ եք, որի համար դուք չեք վախեցել, չեք փախչել, եւ հակառակը դեռ ինքն է փախել։ Հիմա մենք գնալու ենք կառավարության շենք, ես նայում եմ տարբեր տեղեր, ակադեմիայի դիմաց լինի, փողոցների մեջ լինի, ամբողջ մեր ժողովուրդը այսպես տարտղնված հավաքված է։ Նախ նաև մենք պես պետք է վերագտնենք, հավաքվենք, գնալու ենք կառավարության շենք, կտեսնենք այնտեղը թե այնտեղ չի, ինչ թվում է, որ փախնելու է։ Եթե այս պահին նպատակահարմար չեք տեսնում, մենք միևնույնը վերադառնալու ենք այս ճամբարը։ Այն կողմի վրա պտտվեց։ Ուրեմն միևնույնը, սանեմ, որ ես կողմն եմ խոսեմ, միևնույնը վերադառնալու ենք այստեղ, որովհետև մենք չենք կարող թողնել սա։
շարունակական պիտի դառնամ։ Ամբողջս հաջորդական օրերին տինքը փախուստի մեջ լինի բոլորի առումներով։ Եվ այնտեղից եթե փախած եղավ, էլ չենք իմանա ուրա փախնելու։ Վստահ եմ ամառանոց չի գալու, վստահաբար չի գալու։ Չանդամո փախնելու։ Որովհետև վախեցած է, վախեցած, սարսափած։ Գնացին, գնում են։ Հիմա գնալու են կառավարություն և հետո վերադառնալու են, եթե այնտեղ չեղավ իհարկե։ Մի քիչ կասկածում եմ, որ կլինի, բայց ամեն դեպքում մեր անելիքը դա է այսօր, գնալու, ստուգելու և վերադառնալու ենք այստեղ, այս ճամբարը, առավոտյան ժամը 9-ից սկսած գտնվելու են կառավարության շենքի դիմաց, ժամը 9-ից սկսած, առավոտյան ժամը 9-ից սկսած, բայց հիմա, որպես էլ աջուձախ չանենք, կգնանք և կվերադառնանք, եթե այնտեղ չեղավ։ Թող պարզապես դվայնիկ էլ կունենա, ասում են։ Ուրեմն, երկրորդը, բոլոր քաղաքական ուժերին, կուսակցություններին, կազմակերպություններին, սպասում ենք ձեր դատապարտող հայտարարություններին, կազմում ենք ձեր դատապարտող հայտարարությունները այսօրվա այս բոլոր գործված անօրենությունների հանդեպ, նամակները կուղարկում կամ իրավապաշտպանները կամ նրանք, ովքեր միջազգային կազմակերպությունների հետ այս կամ այն ձևով առնչություններ ունեն, բոլորին եղում եք ձեր գրությունները։ Շատ կարևորը նորից եմ կրկնում, քաղաքական կուսակցություններ, մեծեր, փոքրեր և նաև բոլորը նրանք, ովքեր մինչև այսօր գլուխները բարձի տակ են պահել, իբր չի երևացել ոչ մի բան։ Եվ հատկապես խոշորներին եմ ասում, կամ խոշորներից եմ ասում, ովքեր հավակնություն ունեն այս ժողովրդին տեր լինելու կամ ծառայելու, ովքեր հավակնություն ունեն իբր թե մեր երկրում ժողովրդավարության պաշտպաններ լինելու, ովքեր օգտվել են, լի ու լի օգտվել են այս ժողովրդից, հիմա ժանը ձեզ ցույց տալու։ Չեք կարող, որևէ ձևով թաքնվել չկա, չկա թաքնվել, բավականը։ Եվ այո, սպասում ենք առավոտյան ժամը 9:10-ին կառավարության շենքի դիմաց, առաջինը ձեզ, բոլոր կուսակցություններ, քաղաքական, հասարակական կազմակերպություններ, բոլորիդ, էլ մի երկեք ոչ մի բան, մի խոսեք ոչ մի բանի մասին։ Եթե իսկապես ձեզ համար թանկը այս հայրենիքն ու ժողովուրդը, որի անունով խոսել եք, հավակնություններ եք ունեցել խոսելու, ուրեմն այնտեղ եք, ուրեմն այնտեղ եք, որտեղ է ժողովուրդը, ուրիշտեղ չեք, չեք կարող լինել, փոխեք ձեր համազգեստներն ու հագուստները բոլոր, այդ ճոխ սպիտակ շապիկները փոխեք, լակած կոշիկները փոխեք, վեր կանգնեք ամեն ինչից, սրան նրան հավանելը փոխեք, եթե իսկապես թանկը ձեզ համար հայրենին, այս վարկյանից սկսած, նախ ձեր դիմումներով, ձեր կոչերով, դիմումներով, դատապարտությամբ և ապա նաև ձեր ֆիզիկական ներկայությամբ, պետք է պարտադրենք այս մարդուն հասկանա, որ այս երկրում ինքը անելիք չունի։ Որ ոստիկանությունն էլ հասկանա, թե ում է պահում, վախկոտ ղեկավարի, վախկոտ սերիգայի, փախստական վախկոտ, պահեք ինչ կան ուզում եք, լավ կպահեք, թող ձեր պատիվն էլ իրենով սահմանափակված լինի։
Հիմա ժողովուրդ ջան շատ կազմակերպած, տրտընջալ չկա, մտածել չկա, հոգնել չկա, աջ ու ձախ անել չկա, ձեր ժամադրությունները հեռու տարեք, փոխեք ամբողջությամբ, հայրենիքի հետ ժամադրվեք, մեր պետության հետ ժամադրվեք, մեր ճշմարտության հետ ժամադրվեք, մեր հաղթանակի հետ ժամադրվեք. Գնում ենք հիմա, միասին իջնում ենք կառավարության շենք, հուսանք, որ այնտեղ է, հուսանք, այս անգամ էլ ինքնախաբերությամբ զբաղվենք, ոչինչ, մտածենք, որ այնտեղը, գրանք տեսնենք այնտեղը, թե չէ, գալիս եք, համաձայնեք, թե վերջերը համաձայնեք, դե ուրեմն ես ճամփոփ չէ, պիկապը սպասում է ներքևում, խնդրում եմ, որ ճանապարհ բացեք, որ անցնենք առաջնորդելու համար, նորից եմ խնդրում, հորդորում եմ, կուզեք պահանջում եմ, ինչ կուզեք, Դեմիրճանով գնալու ժամը դեռ կգա, ուրեմն այս ճանապարհով Բաղրամյանով իջնում ենք, պիկապ է հետևումը, ճանապարհը բացեք, մենք անցնենք առջևը, չգիտենք ինչ ա սպասում, կարող է նորից ռումբն հետեն, ինչ իմանամ ինչ հետեն, թող մեր վրա գա ամեն ինչ, ոչինչ, գնում ենք կառավարության շենք, անկեղծորեն ասած մտքիս մեջ ասում եմ, գնում ենք, չենք գնում, մտածում եմ, նույնիսկ մտածում կարող է անիմաստ է գնալը, բայց պետք է գնան ժողովուրդ։ Եվ նորից եմ ասում, նորից եմ կրկնում, նորից եմ հորդորում, նորից եմ պահանջում, մենք վաղը առավոտյան վերադառնալու ենք այստեղ, և վաղը առավոտյան 9:30 10-ին ամենաուշը գտնվելու են կառավարության շենքի դիմաց, և պետք է պարզապես այդ մարդը հասկանա, որ ինքը անելիք չունի, վաղուց չուներ, բայց այսօրվա եղածից հետո առավել ևս չունի, ընդանում ենք, բացեք ես ճանապարհը ժողովուրդ, բացեք մեջտեղը, բացեք հիմիկվանից ձեր մտքերի մեջ արդեն ծրագրեք, պատրաստվեք վաղը առավոտյան, մենակ նորից եմ ասում, այդ հանձնառությունը ստանձնել է պետք ամբողջությամբ, ինչ ովքեր մնալու են թող մնան, եթե այստեղ մնացող ցանկացողներ կան հիմա այս պահին, որպես ճամբարի հսկողներ ու պատասխանատուներ թող մնան, մի 200-300 հոգի, առավելագույնը 500 հոգի թող մնան, մինչև մենք գնանք և տեսնենք ինչ է կատարվում, նորից փախելը թե չի փախել, վստահաբար փախելը, բայց ամեն դեպքում կարող է չի փախել, տեղեկություն չունենք, որ ապրես, ուրեմն տեղեկություն ունենք, որ մեքենաները մտել են, և հետո ինչ-որ մեքենաներ են դուրս եկել, բայց իր մեքենան չի եղել, այդքանը փոխանցում են տեղեկության, կարող է անցել անգամանման ուրիշ մեքենաների պատրվակով դուրս եկել, գնացել, ոստիկաններ չկան, ոստիկաններ չկան,
Համեր։ Ինա։ Բժիշկը թող ասի։ Ժողովուրդ ջան, կգնանք կարճ ճանապարհը, երկար էլ չի։ Կգնանք ու կվերադառնանք, համել կհավաքվենք ամբողջը, որտեղ շատ ծրված է ամեն մարդ։ Գնանք մեր շենքն է, չէ՞, վարչապետների շենքն է։ Այո։ Ես կամ վարչապետ, գնանք այն շենքն են կտեսնենք ո՞նը։ Եղավ, ուրեմն ճանապարհը բացեք, իջնենք եւ քայլենք։ Խնդրում եմ, որ այստեղ մարդիկ մնան անպայման։ Մնացեք այստեղ։ Ամեն։ Ովքեր վնասված ունեն եւ այլն, մնացեք այստեղ, մինչեւ որ գնանք։ Եթե այնտեղ եղավ, ուրեմն բռնել ենք։ Եթե այնտեղ չեղավ, կվերադառնանք մեր ճամբարը։ Շատ լավ, ճանապարհը բացեք։